ce în cozu? O zume normal aprel. Ons vor bolora. Iată iar că tohnec. Ah, iată tohnec meng. Sau ora când i-am cof capreng. Ce meng? Ce în cozu vad baneraneng? Ce în cozu zer holinat him marcanon nerehachteng? Mi bana vokne cu Ueli nu im bana. Ce? El het cenga. Ez varcina cam la vor iekenak. Ez vor hastat. Arăcin. Tu ce-ți voroșum gaz, te ce? E glord, harța când îți sună Charlie Dechci. Mai în pesul este pe ca ciște ases. Ați să-i băi zarenea aia să ți mești ce-și mă duc un ca. Făsta hec? Tu bați, marci te în harța când îți sună ce vorba în an. Harța când îți sună, e timp corțna. Zic tu, în ce vorba în nesa selu. Hasca numes, e să amenin ce șa țanăr ca în radarnă ca ora. Eli Banciun e saselu. Să zic un mascan al incizii întadreții, că am venit și-a dat versiunea lui Meranțu. Ce e să-ți banciune maselu? Vor vedea voci în banii de reacțion. Uzera să-ți ne rimeți masel ce-am mascan. E să urina că hoschei ce-am avatum. Orina că încheie video banci ascanu. Ai tu? E sinci. E simar ce-am oameni și-a treabă mascanu. Ughite când ce-am mascanu. Vor uzume că s-aș halic bolor, hanțancnere, mervira bartel. Uzume că mi-am cam izmerda sa ne niere că chiar asta ne mervira jartec. Arina za spiche. El ce-am care a închis David? Arina, hântrume, am stațiu în năsti. Arina! Ce uzum că am estec vor izmartu de sa? Nevețec. Mai caro închir cu sofose. Iar ce caro închir? Meri vor hântre mi ce ascun cu spasez. Da, uzum am xintrel vor. Hascanum ek sa incha nshanakum. Incha? Aynayi konsert'e inkna artaratsume. U yerp vor paster chen gtnum, bolore darnumen megavor. Isk irenk so. Vori hamar Գուցե իսկապես մեղավոր չեն, հանցանքը կա, բայց դե ով է արել դա։ Կարող ենք դուի անցնել։ Իհարկե։ Իրանց վիճակը իրոք շատ ցաներա։ Ու այդ աղջիկը սենց թենց կապված է, ու շատ լավ գիտի ինչ ա եղել, որի համար… Գիտեմ, հայտնվել է հատուկ դասարանում, գիտեմ, բայց հիմա… Պատահականություններ չեն լինում, ու չէր կարող երկուսի մոտ հայտնվել թմրանյութ։ Իսկ մերին… Մերին պետք է ասի, որ… Գուցե իսկապես չգիտի մերին ինչ է եղել։
Բոլոր այլ դեպքերում գործում է այլ սցենար, իսկ այս դեպքում այլ. Նրանք արդեն հաշվառված են, ու իրոք իրենց վիճակը շատ ծանր է։ Ինչի ոչինչ բան չես ասում։ Հա՞, ինչ ասեմ։ Դե այն ինչ որ գիտես, որ մեզ հերիքը հա վախենաս, ոչ մի բան էլ չի լինի մեր հետ։ Մի քանի անգամ սենց կբերեն կտանեն ու վերջ։ Լավ է, գոնե իրանց տրակած ավտոբուսով են տանում բերում, թե չէ տրանսպորտի հավես չկա։ Այստեղ որտեղ ա զուգարանը։ Կգամ հեսա։ Ակեր Դավիթ, ինչ եղա, ինչ ասեց, ինչ են անելու։ Ոչ մի լավ բան, Մերիկ։ Ինձ էլ գիտեի։ Իսկ Արինան։ Ու ասաց հիմա կգա։ Չէ, նկատի ունեմ, Արինան ինչ-որ բան թաքցնում է, Մերիկ, գուցե դու գիտես։ Չէ, չէ, ես ոչ մի բան էլ չգիտեմ, ինքն էլ չգիտի, ինքը Դավիթ, լուրջ ենք ասում։ Լավ, Մայրիկիդ կասես, որ ինձ անպայման զանգի, Մերի, մենք պետք է ինչ-որ բան մտածենք։ Լավ, արի գնանք։ Ահա որ հոգնած եմ, ահա որ, այս միջոցառումը գործերը տան, հանգիստ է պետք։ Նան։ Գնում ենք քնելու։ Վարդը։ Ինչ է եղել։ Որ ես ոչ մի վատ բան չեմ անում, ոչ մի բան չեմ անում, բայց իմ մաման ինձնից միշտ դժգոհ ա, ու ես չեմ հասկանում, թե ինչի։ Ես բոլորովին դժգոհ չեմ։ Այդ դու ես դժգոհ։ Ա, ես հիմա կարող եմ բողոքել, որովհետև դու այս պահին ուզում ես գնալ։ Մամ, ես հիմա եմ գնում։ Իսկ դու մի հատ անգամ ինձ ծապ չտվեցիր, մամ, մի հատ չես ժպտացել։ Տեսար Սևակին։ Մամա, ինձ Սևակը հետաքրքիր չի։ Ես հուզված, լարված դուրս եմ գալիս, բեմ երգում եմ, որ իմ համար ամենակարևոր մարդը ինձ մի բան գոնե ասի, մի հատ գոնե ծապ տա ինձ, իսկ դու Սևակից ես ինձ հարցնում։ Ծաղկի փունջեր ի միջալոց բերել քո համադասարանցուն Աննային։ Իսկ ինձ ծաղկի փնջեր պետք չեն, մամ ջան։ Ինձ ընդամենը պետք էր, որ դու լավ հա, բարի գիշեր։ Մամա դե հերիք չի։ Սմբա ջան, սենց հարմար է, հասկանում ես, մի անգամից մի շաբաթվա համար ամեն ինչ առնեն, քանի զեղչեր են, թե չէ հետո էլ չեն կարենա, որ… Որ ինչ։ Դե որ բարձը տալու ժամանակը գա, էլ չեն կարեն։ Լմի րոպե։ Մամա ուր։ Տես Լակմի մեծը, սիրում ես չէ սրանից։ Հա, մա, վերցրու։ Ո՞ն ա սիրտը ուզում Սմբո ջան, այն էլ վերցրու։ Դե… Ես բոլորը հավանում եմ։ Երևի ես գետնանուշով ու կարամելով վերցնենք, հա՞։ Ահա։ Արժի։ Կարևորը շատ լինի։ Հա, մամ, վերջ, գնա։ Չէ, հենց մի րոպե։ Ա, դե լավ էլի, մամա, հիկ ա։ Ինչ։ Գնանք տուն, օգնենք։ Լավ, դե գնանք, գնանք մի հատ թեյ պատրաստենք, այս Լակմիով վայելենք, հա, ու մի հատ լավ ֆիլմ գնայինք, գնանք։ Լավ էլի, մամա, ինչ ֆիլմ։ Հա, բա ինչ։ Լավ, չի ասեցիր սերիալ, մուտ գնայինք, ասենք… Լավ, ընկե առաջ, հա, արի։ Ասա, ինչ ա եղել։ Չեմ խանգարում։ Որ խանգարեիր, չէի պատասխանի։ Մենք չհասցրինք։
խոսել։ Բայց ես քեզ շատ կարևոր բան ունեմ ասելու։ Մարդու չես ասի, չէ՞։ Խոսա, հա։ Արինդե, ընկեր Դավիթ ասաց, որ մեր վիճակը շատ ծանր է, ու մենք կարողա։ Ինչ դատեն։ Դե հա։ Իմ համար մեկ է, ոչ մի բան էլ չեն կարող անեն։ Դու ինչի՞ չես ասում, որ քո ընկերը ձենդ։ Բայց դու այդ որ ասես, մեզ հանգիստ կթողնեն, հասկանում ես։ Գոնե ասա, որ իրան ես կասկածում։ Հերիքա, հա։ Հեռախոսով սենց բաներ խոսաս։ Դու չես հասկանում, որ մեզ կարող է գաղտնալ սեն։ Իմ համար մեկ է, ոչ մի բան էլ չեն կարող անել։ Այդ ընդհանրը խոսքեր են, որոնց դու էլ չես հավատում։ Արին, ես չեմ ուզում, որ անմեղ տեղը ես ու թեկուզ դու էլ դուրս մնանք հատուկ դասարանից, հասկանում ես, թե մեր հետ ինչ կլինի հետո։ Անջատի հա հեռախոսը, ինքան ձանձրալի ա քո հետ, նրվերս ես ուտում, սյո վարգիշեր։ Կարամ լույսը միացնեմ։ Ինչ ես անցնում, լույստանը ինչ ուզես կանաս։ Արի նստի միասին կինո նայենք։ Գինիկը խմես։ Չէ։ Ապրես։ Լավ ես անում։ Ճիշտ ասած, ես էլ եմ ուզում էլ չխմեմ։ Ուղղակի ես գիշերը զանգես ընկեր Դավիթին։ Ինչի համար։ Դե ես վերջին գործը, որ բացվեց, ընկել էի հիվանդանոց ու… Մենի կարաս նորմալ բացատրես։ Դե որ զանգես ընկեր Դավիթին, ինքը քեզ կպատմի, թե իմ գործերը ինչ դատական փուլում է։ Չէ, ես ուղղակի չեմ հասկանում, ինչ կապ ունի ընկեր Դավիթը։ Ինքը քեզ կասի ինչ անես, որ հատուկ դասարանից դուրս չմնամ։ Մերի, ես քեզ համար նորմալ փաստաբան կբարձեմ ու ինքը կզբաղվի քո գործերով։ Հանգիստ եղի։ Չեմ հասկանում, ինչի՞ չես ուզում իրան զանգես։ Կոնկեր Դավիթ ամուսնացած։ Չէ, ինչի՞։ Տղամարդիկ, հաստատ գիտի, որ ես էլ ամուսնացած չեմ։ Դրա համար ուզում եմ, որ մեզ հետ ավելի հաճախ շփվի։ Ընկեր Դավիթը բոլորի տուն ա գնում։ Մերի ջան, ասեցի չէ, ամենալավ փաստաբանին կվարձեմ ու ինքը կզբաղվի քո գործերով։ Իսկ քո այդ ընկեր Դավիթը թող գնա ու իր գործերով զբաղվի, լավ։ Ուրիկվանից ձարքերս չեմ ուզգում։ Դե քիչ անե իր ժիմը։ Ով դա Սեարա։ Մերի կսպասես մի րոպե։ Չէ, չի սպասի։ Կլին չխառնվես դու, իմ համար մեկ ա։ Կարեն, մտի դասարան, հեսա կգամ։ Լավ մեր, բայց Շուշան ասել ենք եր Դավիթի դասնոտ։ Լավ երեխա ես Կարենչիկը։ Երեխա չի։ Լավ, տղամարդ ա, ոնց ասես։ Ինչ ես ուզում։ Արի։ Լսի։ Կարենին սիրում ես։ Արինա, քեզ ինչ, ասա ինչ ես ուզում։ Ես էլ թենց Արթուրին եմ սիրում։ Դե նենց չի, որ ինքը քո Կարենչիկի նման լավնա, բայց դու էլ իմ համեմատ հրեշտակ ես։ Նենց որ մենք լավ էլ գտել ենք իրար, հասկանում ես։ Ես չեմ հասկանում, թե ինչի ես դու իրան պաշտպանում։ Գիտես ինչի, որովհետև երբ որ ես անտեր էի ու տեղ չունեի գնալու, այդ ինքը ինձ ընդունեց։ Երբ որ իմ հին դպրոցում բոլորը ինձ ատում էին, այդ ինքը ինձ սիրեց։ Երբ որ ես չէի կարա դուրս գայի թաղ, որովհետև թաղի երեխեքը բոլորը ինձ ձեռ էին առնում, ծաղրում էին, ես գիտեի, որ կարամ գնամ իրա մոտ փապ, հանգիստ լինեմ, որովհետև ինձ ոչ ոք ոչ մի բան չի կարա ասի։
Ընց որ... Հա, ես հասկացա։ Մի կպի ինձ! Ատում եմ, որ ինձ կպնում են։ Ես ուղղակի ուզում էի դու հասկանաս, որ ես չեմ կարա իրադեմ ինչ-որ բան ասեմ։ Եթե դու ուզում ես, գնա ասա, իմ համար արդեն մեկ ա։ Տեղավ։ Վերջ տղեկ ջան, Անուշ Արեք։ Չհասկացա, Անուշ Արեքը որն ա, եղբայր, ես մեզ ծարավ ա թողնելու։ Մարկոսյան ջան, ջուր ես ուզում։ Ինչ ջուր, այդ ցավը տանեմ, հյութ եմ ուզում, հ, ե, ու, թ։ Հա, հասկացա, հեսա քեզ են համով հ, ե, ու, թից տամ։ Խնդրեմ, Մարկոսյան ջան, սա էլ քեզ բաժակները, խնդրեմ։ Սարգսյան ջան, միատ ես չհասկացա, ես բաժակն ինչ եմ անում։ Քեզ թվում ա Մարկոսյանը այդքան տղամարդ չի, որ մի հատ ամբողջ շշի համար սենց վճարի ու գնա։ Հասկացա։ Սարգսյան ջան, ցավը տանեմ դու վճարի, ես աշխատավարձին բանկան եմ մի հատ, որը լի աշխատավարձ բանկան եմ։ Թողի մի բաժակ։ Ինչ ես խոսում, Մարկոսյանը բան տվողը։ Շիսնի, նովի է կրասկի իր դողնավից է բլիսկեղ լոտքոմ սվեջ եղ իտյենի։ Կեսար դրանք ինչ բերին կրխաներիս եղբայր։ Պոխնակ ասեն, ուսուչական կազմ, դասարեք, խորացված դասարեք, մասնագիտական դասարեք, ես կասեի խիստ խորը մասնագիտական դասարեք, եղբայր դրել են անտաղանդների մրցույթ են անում։ Բայց հեշտ չի ասի, Մարկոսյան, ավել աշխուժ էր, ես մի պահ տված մի բան էլ դու ես ցույց տալ, գիտես։ Ինչ ցույց տամ, եղբայր, լսի, Մարկոսյանը իրա մարգարիտները ոչ մեկի ցույց չի տալիս, եղբայր, ցույց տամ։ Գոլի հարայեղ կարիերան ավարտվեց 1969 թվականին, նա հրաժարական տվեց ու հեռացավ քաղաքականությունից, ու եթե լինել ղեկավար, ապա հենց նրա նման, որ տարիներ հետո քո ներդրած գաղափարները էական դեր ունենան, ընդհուպ միջով այսօր։ Վերջ։ Այո, ազատեք։ Բայց Գերմանիան ու Իտալիան լավ կսովորեք։ Ես Բունդեսլիգայի պատմությունը հանգիր գիտեմ, հերիքա չէ։ Ընկեր Դավիթ, իսկ Մերսեդեսը հաշիվ չի։ Ուղղակի ես ավտոներից եմ էլի լավ։ Բոլորը դա ազատ եք, մերի դու մնա։ Ես։ Իհարկե։ Սպասեմ։ Մերի, ես խնդրել էի, որ մայրը դին զանգի։ Հա, ես իրան ասել էի, չի զանգել, ընկեր Դավիթ։ Իսկ ասել էիր, ինչի համար պետք է զանգի։ Ես այսօր նորից կասեմ իրան, երևի մոռացել է, ես իմ… Էլ պետք չի։ Ինչի։ Վաղը ծնողական ժողով է, այնց դա ասել։ Հա, շատ դավիթ։ Դա ընթացիկ հարցերը այսքանն էին, մնացածն էլ Սեդայից հետ արդեն։ Լավ, մեզ համար տարբերություն չկա։ Միջոցառումը հերակ լավ անցավ, ու եթե վերջը չհաշվենք էլ։ Այսինքն, վերջում ինչ խնդիր է եղել որ։ Չնայած եթե հաշվի առնենք այն հանգամանքը, թե որ դպրոցում ենք, կարելի ասել ամեն ինչ իդեալական էր։ Բոլոր հաստատություններում էլ խնդիրներ լինում են, և ես քեզ խնդրում եմ ուղղակի առանց հեգնանքի, եթե կարելի է։ Լավ։ Բայց մի խնդիր ունենք, կարևոր։ Լսում։ Խոսքը վերաբերում է Մերիի ու Արինայի գործին։
ինչպես նայեք կարեն։ Այո, գիտեմ, գործը ընթացքի մեջ է։ Հա, բայց շատ է ձգձգվում։ Եվ ինչ, դա ինչ կապ ունի մեզ հետ։ Եթե գործը ավարտվի վնաս երեխաների, ուղղակի հանգամանքները հաշվի առնելով, հաստերն էլ երեխայի մասին չեմ խոսում։ Ես չեմ հասկանում, ճիշտն ասած գործից որևէ տեղեկություն չունեմ, որևէ բան չեմ հասկանում, բայց այս դեպքում հստակ կարող եմ ասել, որ երեք աշակերտներին էլ վստահում եմ, սա այդ դեպքն է, հատկապես Կարենին, որովհետև գիտեմ շատ լավ ընտանիքից է։ Հա, գիտեմ, որ ասում եք, թե երեխան ընտանիքի հայելին է, բայց լուրջ դուք էլ եք հավատում դրա։ Այո, նարեկ, հավատում եմ, որովհետև Կարենի հորը շատ լավ ճանաչում է։ Շատ լավ եք ճանաչում, պաստորը։ Հասկանալի է, դե լավ, ընկեր Արամյան, ես գնամ արդեն։ Այո, դու գնա արդեն։ Հաջողություն։ Հաջողություն։ Սիմբա, հավ հաստեղ ես, ես գիտեմ կեզ ես նկալ, այն չո սանում։ Նմանա։ Շատ։ Հասկացա, հսիմ, ոտք ես սենց, այր ուս տղա ես, ավես պիսիք։ Ավել ավելի ավես չում։ Լայ, այ մետ, մեծ վերցրա, մետ, հացի, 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 Հանի, արի ռուտր շավծ սուխարի կուտեն։ Ինչ ես խոսում։ Պիշիկ, հալա, կապ մանցա։ Այդ գիտեր, շո մարդիրականում պետքա այս սուխարիքի նման էի, որ արտաքինի սենի սենց պինտ, ձիկ, հավասորակը շրված, բայց որ պտեր մանում ես, Հապսուս որ անտանը մերում ես, գիտես։ Նա, ես չէ ուզում։ Հոպ, միրոպ էլ ես որ պարձն խպելն ես, հանգստացում։ Տահնել ուրի ուրիշ մարդը, իսկ իմ մաման դետ նրանիցով, որքո մաման տնորենն է, ու իրա գործը ավելի բարդ է, դրա համար էլ տենց է։ Ես իմ չգիտեմ, իրականում հիմա մենակ մի բան եմ ուզում, որ հախնեմ ու գնամ ես տեղից։ Լուրջ։ Հա, գիտեմ, որ գիշ բան եմ ասում ու երբեք չի իրականանայել, բայց կարամ չէ երազեմ։ Իրականում ես էլ եմ երազել հաղնելու մասին, ու պախը մի օր, բայց… Իսկ որ բրնվեցիր, ինչ իր զգում, շատ էիր վախեցել։ Դե էդ պա ինչ հեցույց տալիս, որ վախեցել էի, բայց մտացում էի մենակ, որ էլ երբեք չեմ պախնել։ Ես իմ, ես դա չեմ զգացել։ Բայց երևի, եթե ես էլ մի օրտանից պախած լինեի, էլ չեի ուզենա երբեք պախնել։ Ով ասեց, նենցա ես իմա էլ եմ երազում պախնելու մասին, եթե են ժամանակ ամեն ինչ ուղակի վատ էր, հիմա ամեն ինչ անհասկանալի վատ է։ Մեր յուրս ամբողջ դպրոցով քեզ եմ մանգալիս։ Իսկ պետք էր ոչ թե ամբողջ դպրոցով իրեն մանգալ, այլ մեր մի տեղում։ Ոնց ես նա։ Լավ, ուղղակի կիսվում ենք իրար հետ, ուրիշ ոչ մի բան մի անհանգստացի։ Լավ, դե գնանք։ Հակալ։
Չգիտեմ, հասկանամ, չկա ուրիշ տեղ խոսալու։ Ամեն տեղը կարող ենք խոսել, Ալեքսանդր։ Հա՞։ Այո։ Իսկ ավելի լավ չի ուղղակի չխոսել, հմ՞, ավելի հեշտ է։ Եմի ջելած, իրոք տաղանդավոր ես։ Հմ՞, այո, այո։ Ստենդափը լավն էր, այնպիսին ինչպիսին պետք է լինի իսկական ստենդափը, տխուր, տխուր, շատ տխուր, այնքան տխուր, որ ուզում ես ծիծաղել։ Բայց մի տեսակ չէիք ծիծաղում։ Դե, որովհետև, երբ մարդը ասում է ճիշտը, ես դա գիտեմ, հետո ճանաչում եմ մարդուն, ծիծաղես չի գալիս, բայց համաձայն եմ, պետք էր ծիծաղել։ Այդ ինչի՞ որ։ Որ չմտածեիր, թե քեզ ճանաչում են մարդիկ։ Ոչ ոք ինձ էլ չի ճանաչում, ընկեր Դավիթ։ Քեզ չէ, բայց հերոսիդ, հա։ Ինչ էր անունը։ Ալեքս։ Ինչ եք ուզում։ Դու քեզանից ինչ ես ուզում, դու։ Հոնորից չես ուզում շփվել։ Շատ ճիշտ հասկացաք։ Ընկերդ, որի մասին խոսում էիր, Ալեքսը, ասում էր, որ տանը հարազատներ չունի։ Դու նրան փոխանցիր, որ հարազատները լինում են նաև տանից դուրս։ Մեծ ռեժիսորը թողնում է, որ իր հետ նստենք, պատկերացնում եք։ Մա ռեժիսոր թե լրտես։ Երկրորդն ավելի հավանական է։ Ան, խմի։ Դնում ես, դաժե ես կարմրելա։ Կարող է ուշադրին այս կարմիր չի մանուշակագույնը։ Չնացել է հնդմյա տուր։ Հանգիր։ Խմելու ես էներգիա լցվի, շան հացը կտրես։ Հա, բայց քեզ էլ չի կարելի, է։ Կարող է էներգիատ լծվի, սկսես էլի նկարել։ Հիմա էլ ես նկարում։ Ուրա դրել դու։ Միրա պետ, տաղավարի ասա, կամերան որտեղ ես դրել։ Վայ, լա, վերջացրեք։ Այնչ ես առաջարկում, ոնց արվենք ես փոքրիկ ռեժիսորի հետ։ Ոչ մի կերպ, ինքը ոչ մի վատ բան չի արել։ Ոչ մեկին թաքուն չի նկարել։ Նկարել է, նկարել է, բայց կարելի էր իրը նույնիսկ սպանել, եթե ամբողջը տեղադրեր, բայց ինչպես չի արել, հաստատ ամեն մեկն էլ մի վատ բան ասել եք, չէ՞։ Բայց… Չեն հասկանում, Վիկա ջան, չեն հասկանում։ Լավ է, մի ընթարցակվի, կտամ գլուխս կջարդեմ։ Լավ, վայ, վերջացրեք ասեցի, ավելի լավ եկեք որոշենք, թե ինչ ենք ուտել, ես որ սոված եմ։ Ես օրինակ խմում եմ մեզ, ես քո խելքի բանը չի։ Ինչ։ Դուր։ Վերջացրեք։ Հրեշտակը հանգիստ նստած, այնտեղ ուր մենք էինք մեր գալուց առաջ, նայում էր քեվ ծիծաղում անդոք, պատրաստ ենք եվ, պատրաստ ենք եվ մենք, այլակը։ Հարցը մեքենավար եմ գիտես։ Չնայած ինչ եմ հարցնում, Լևոնը դժվար թե թողներ աղջիկը մեքենավարի։ Ամաչում եմ, գիտես։ Ինչից։ Այն ժամանակ ամաչում եմ։ Ամաչում էի, որ պապան գալիս էր դպրոց, որ հանկարծ կռիվ չաներ, ամաչում էի, որ ավել պակաս բաներ չասեր, իսկ
հիմա ամաչում եմ, որ դու չես զանգում ընկեր Դավիթին։ Տնից գնում ես, ու ես չգիտեմ ինչ ասեմ։ Մերի, ես քեզ բացատրեցի, որ ես զբաղվում եմ քո հարցերով։ Ինչ։ Բացատրողական ժողով է։ Մերի, ես չեմ հասկանում, այդ դպրոց հա թե մանկապարտեզ։ Ավարտական դասարան եք, ինչ ծնողական ժողով։ Ես հասկանում եմ, որ ես անիչում համար խորդա։ Ինչը։ Դե, ծնող լինելը, ծնողական ժողովներին գնալը, քո երեխայով հետաքրքրվելը, բայց այդ դեպքում գոնե ինձ չվերցնեիր ու լավ մայրիկ չձևանայիր։ Մերի, ուզում եմ հիշեցնել քեզ, որ դու ես ինձ ընտրել, ու ես քեզ փրկել եմ։ Ես ուրիշ տարբերակ չունեմ, բայց ինչ։ Վաղն ինչ ասեմ։ Ու դե ընկեր Դավիթին ինչ ասեմ, ինչի՞ չես եկել։ Կգամ, Մերի, կգամ։ Տեսակ չեմ հավատում, բայց դե ուրիշ տարբերակ չունես, ժամանակ Սելան կորոշի քեզ զանգել։ Մերի, խնդրում եմ, հերիքը, հա։ Ասեցի, մենք ընտանիք ենք ու պետք չի ինչ-որ մեկը խառնվի մեր ընտանեկան պրոբլեմների։ Որովհետև դու գոնե հաց կերել ես։ Դե հա դպրոցում։ Չէ, դու անուղել ես։ Չի ասեմ, անուղել ես էլի։ Վաղը ծնողական ժողով եմ։ Գիտեմ, Սոնան ասել է։ Սոնան։ Իսկ չի ասել, թե ինչ եմ կերել դպրոցում։ Մի հատ քեզ նորմալ պահի, հա։ Հա, լավ բան չեմ ասում էլ։ Էս էիր ասելու։ Չէ, գնալու են քննիչի մոտ, նորից հարցաքննությունը։ Պապ, էլ չեմ ուզում, հավես չունեմ։ Ես էլ չեմ ուզում, հետո ուրիշ ելք չունենք։ Պիտի գնանք ու հաղթենք։ Ինչ անենք, որ պրծնենք այդ քննիչից։ Լսի, ընդհանրապես հաղթում են նրանք, ովքեր որ հոգում հանձնված չեն, հասկանում ես, ովքեր մոտիվացված են հաղթանակի։ Այդ տրամադրվածությամբ պիտի գնանք քննիչի մոտ ու քեզ արդարացնեն, հասկացա՞ր։ Շուտ կքնես։ Նա, նա, չէ, նորեն տուն մտել, գարաժում գործ ենք անում, անոր վերջացրում։ Լավն ամեն սողաց եմ եսա։ Եսա հաց ուտեմ, զանգ եմ, նան լավ։ Thank you.